Այսօր Բագրատ Սրբազանը շարժման անդամները ՄԻՊ-ի մոտ են եւ հանդիպումային պահանջում կամ ձեզ հետ կամ որևէ այլ ներկայացուցիչի հետ։ Ինչու այդ հանդիպումը տեղի չունեցավ։ Մենք ըստայության հանդիպման առաջարկ ի սկզբանե արել ենք։ Հանդիպման առաջարկը վերաբերել է մեր մեթոդաբանությամբ կոնկրետ ձևաչափով հանդիպում կազմակերպելուն։ Բնականաբար ես անձամբ, գիտեք, երբևէ չեմ խուսափում թե քաղաքացիների հետ հանդիպումներից, թե լրագրողների հետ եմ ես անընդհատ շփվում, եւ հատուկ կարող եմ արձանագրել, որ այս պահին էլ, այս փուլում էլ պատրաստ եմ մեզ վերաբերելի մեթոդաբանությամբ ու ձևաչափով ունենալ հանդիպում։ Բայց միգուցե ճշտեիք ձեզ վերաբերելի մեթոդաբանությամբ անության շուրջ պետք է այդ հանդիպումը լիներ կամ հարցերի շրջանակը տեղում հստակեցնեիք։ Ըստ էության, ի դեպ, մի քանի հարցադրումներ հնչեցին նաև հավաքի շրջանակներում, նույնիսկ այս պահին դրանցից մի քանիսին կարծում եմ կանդրադառնամ, որպեսզի նաև հանրության համար, հա, պարզ լինի ընդհանուր դրամաբանությունը, նաև մեր գործունեության հետ կապված տարբեր հարցերին վերաբերելի, բայց նաև մենք հրապարակային էլ հանդես կգանք մի քանի հարցերի հետ կապված։ Կարծես մի խնդիրը վերաբերում էր հավաքների ազատության իրավունքի իրացման գործընթացի շրջանակներում մեր իրականացրած գործունեությանը, եթե չեմ սխալվում, այն շեշտադրման փեր, որ մենք կարծես թե բացառապես արագ արձագանքման միջոցով ենք խնդիրներին արձագանքում, ուզում եմ հատուկ արձանագրել, որ եթե նույնիսկ մեր պաշտոնական edge-ը դիտարկեք, կտեսնեք, որ այնտեղ մենք հրապարակային հաղորդագրությունները տվել ենք ոչ միայն արագ արձագանքման խնդիրների, այլ հավաքների ազատության իրավունքի իրացման շրջանակներում արձանագրված տարատեսակ խնդիրների հետ կապված, այդ թվում անընդհատ շահարկվում եւ մանիպուլացվում է օրինակ պատգամավոր Աշոտ Սիմոնյանի հետ կապված խնդիրը, բայց օրինակ նույն պատգամավոր Աշոտ Սիմոնյանի հետ կապված խնդրին մենք անուն ազգանունը նշելով հստակ հրապարակային հայտարարությամբ ենք հանդես եկել, ընդ որում իմ հրապարակային հայտարարությունը շատ ավելի լայն է եղել, քան այս փուլում, հա, բարձրաձայնվող խնդիրները, մասնավորապես առաջին հերթին անդրադարձել եմ հրապարակային հայտարարությամբ նախ հենց ազգային ժողովի պատգամավորին, օրինակ ազատությունից զրկելու հետ կապված կարևոր խնդրին, դրանից բացի ընդհանրապես ուժի կիրառման օրինականությունը դրա համաչափ կամ ոչ համաչափ լինելու տեսանկյունից հստակ արձանագրել ենք նաև այն մեթոդաբանությունը, որով այդ գործիքակազմերը ընդհանրապես պետք է կիրառվեն հավաքների ազատության իրավունքն իրացնելիս, եւ հատուկ շեշտադրեմ, որ մենք այս ընթացքում ոչ միայն պատգամավորներից Աշոտ Սիմոնյանի խնդրին ենք անդրադարձել, այլ նաև մեկ այլ պատգամավորի անուն մեր այլ ավելի վաղ հրապարակային հայտարարություններում ունեցել ենք, որտեղ դարձյալ անդրադարձ կատարել ազգային ժողովի պատգամավորներին ազատությունից զրկելու հետ կապված խնդիրներին, այո, այո, եւ մեր հրապարակային հայտարարության մեջ հատուկ անուն ազգանունը եւս շեշտադրված եղել է, որովհետեւ ի տարբերություն տարբեր զանգվածային իրավիճակների, բնականաբար ազգային ժողովի պատգամավորների պարագայում գործ ունենք կոնկրետ անձի հետ, անհատի հետ եւ պաշտոնատար անձի հետ։ Կարծես թե հարցեր բարձրացվեցին սահմանամերձ բնակավայրերի, այդ թվում Տավուշի մարզի սահմանամերձ բնակավայրերի հետ կապված, այդ թվում երեխաների իրավունքների պաշտպանության տեսանկյունից ես հատուկ արձանագրում անեմ, որ ի սկզբանե ես ինքս ընդհանրապես բոլոր մարզերը մեկնում եւ փորձում եմ ամբողջ հանրապետության տարածքը, այդ թվում իմ անձնական ներկայությամբ փակել, այսպես ասած, մարդկանց հետ հենց անձնապես շփվելու տեսանկյունից, քաղաքացիների հետ անձնապես եմ շփվում։ Տավուշի մարզ եւս կարծես թե մեկ ամիս առաջ, եթե չեմ սխալվում, միգուցե ժամանակագրական տեսանկյունից մի փոքր սխալվեմ, բայց Տավուշի մարզում եղել եմ, ավելին ասեմ, ոչ միայն երեխաների իրավունքների պաշտպանության տեսանկյունից, այդ թվում դպրոցների տեղակայման վայրերի եւ այլն, այդ հարցերը թե բանավոր, թե գրավոր կերպով հաղորդակցել եմ։ Հրապարակային եմ ես այդ խնդիրների վերաբերյալ խոսել, նաեւ խոսել եմ շատ այլ հարցերի վերաբերյալ, մասնավորապես ընդհանրապես անվտանգությանը վերաբերելի հարցերի, պետության կողմից անվտանգությունը երաշխավորելու եւ այլ խնդիրների վերաբերյալ, որոնք այո մեր մանդատին վերաբերելի են, բայց կուզենամ հատուկ արձանագրել, որ իրականում թե դպրոցների թե մնացյալ իրավունքներին առնչվող հարցերը ոչ միայն Տավուշի մարզին են վերաբերելի, դրանք շատ արդիական են նաև այլ սահմանամերձ բնակավայրերի պարագաներում, եւ հատուկ ուզանամ շեշտադրել, որ դրանց ես նախորդ տարի երկու հրապարակային զեկույց եմ ունեցել սահմանամերձ բնակավայրեր իմ կողմից կատարված փաստահավաք աշխատանքների առնչությամբ, դրանք նաև անգլերեն են թարգմանվել, եւ կարող եմ ուրախությամբ նաև շեշտել, որ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը այս հարցերին առնչվող խնդիրները արձանագրելիս նաև հղում է կատարել սահմանային անվտանգության վերաբերելի եւ այդ համատեքստում իհարկե մարդու իրավունքներին, որովհետեւ դա է իմ ոլորտը, դրան վերաբերելի իմ զեկույցներին։ Ինչու այսօր չցանկացա, ոնց հասկացա դա այն պայմանը, որ առանց լրատվամիջոցների հանդիպի։
Ինչ պետք է լրատվամիջոցների առաջ տեղ ունենա, որը ձեզ համար ցանկալի չէ, խոսակցությունը։ Ցանկալիության խնդիր չէ, ցանկալիության խնդիր չէ, միանգամից ասեմ, որովհետև տեսնում եք, հա, հիմա էլ մենք ոչ միայն այսօր, մենք ցանկացած իրավիճակում, երբ առիթ է լինում, միասին շատ հանգիստ շփվում ենք։ Մարդու իրավունքների պաշտպանը քաղաքացիների հետ ընդունելության հստակ մեթոդաբանություն ունի, եւ այդ մեթոդաբանությունը կոնկրետ սկզբունքներով է գործում։ Չէ, հերթագրվելու, բայց դուք երևի նկատեցիք, անմիջապես մենք նույնիսկ չենք սпасել, որպեսզի ասեն իջեք կամ ընդունեք, իմ հանրային կապերի պատասխանատուն այնտեղ է եղել, անմիջապես ասել է, որ հենց այս պահին էլ մարդու իրավունքների պաշտպանը պատրաստ է ընդունել ձեզ, այսինքն մենք չենք ունեցել ոչ հերթագրման հետ կապված որևէ խնդիր, ոչ այլ հանգամանքների, պարզապես քաղաքացիների հետ նաև նկատած կլինեք, մենք երբևէ չենք ունենում որևէ տեսակի քննարկում կամ հաղորդակցություն, որը վարում ենք այլոց, այդվում ավելին նշեմ, մի քաղաքացու հետ իմ հանդիպումը լինում է առանց այլ քաղաքացիների ներկայության, որովհետև տարատեսակ մեթոդաբանությանը վերաբերելի հարցեր կան։ Իմ Մանասյան, կար իշխանություններից, այսպես ասած, հրահանգ չհանդիպել սընթազանի հետ, որովհետև գիտեք, նույն արտգործնախարարության մոտ, դատախազության մոտ եւ շարժման մասնակիցները հայտարարում էին, որ հստակ հրահանգ կա չիջնել, այսպես չշփվել շարժման մասնակիցների հետ։ Այս դեպքում կար այսպես ուղղված հրահանգ, ոչ մի դեպքում այդ հանդիպումը Նախ նշեմ, որ ընդհանրապես պետական մարմիններից հրահանգ չեմ ստանում, դա թե իմ դրվածքն է, թե նաև շատ կարևորում եմ հենց պետական մարմինների վերաբերմունք հայտարումը, որովհետև որևէ իրավիճակում, հա, նաև տարբեր հայտարություններ եմ ունեցել, որոնք միգուցե շատ պետական մարմինների համար հաճո չեն եղել, եւ նաև միգուցե հիմա եմ այդպիսի հայտարություններ անում, բայց երբևէ որևէ դիտանկյունից թե հրահանգ, թե ցուցում չեմ ստացել, դա շատ կարևորում եմ, այս խնդրի վերաբերյալ եւս որևէ տեսակի քննարկում, որևէ տեսակի հարցադրում եւ այլն չի եղել, եւ նորից շեշտադրեմ, ես ինքս եմ առաջարկել, որ մենք պատրաստ ենք հանդիպում ունենալ։ Նախորդ ճեպազրույցին նշեցիք, որ պատրաստ եք կամուրջ լինել եկեղեցու պետություն հարաբերությունների միջև, այդ կամուրջը երբ ձեր միջոցով կստեղծվի։ Ես իրականում փորձում եմ բոլոր ոլորտների հետ կապվածել, հատկապես եթե ոլորտները զգայուն են, համարում ենք, որ միգուցե ինչ-որ խնդրահարույց հարցեր կան, բոլորի հետ կապվածել, մշակել այնպիսի մեթոդաբանություն եւ դրանով առաջ շարժվել, որպեսզի հնարավոր լինի այսպես ճիշտ դրամաբանությամբ հարցերը հաղթահարել, որովհետեւ ցանկացած իրավական եւ ժողովրդավարական պետությունում հարցերը ոչ թե ծայրահեղ միջոցներով պետք է լուծվեն, այլ իրավական տարբեր չափանիշներով եւ սկզբունքներով։ Ես բնականաբար այս ոլորտի հետ կապվածալ աշխատելու եմ, եւ այն իրավիճակում, երբ արդեն ունենանք հրապարակային որևէ ասելիք, ես թե ձեզ հետ շատ ուրախ կլինեմ հանդիպել, թե նաեւ հրապարակային էլ հանդես կանալ։ Շնորհակալություն գործընկերոջս հարց, ասում եք, որ պատրաստ եք լինել կամուրջ, սակայն մենք տեսնում ենք, թե ինչպես են հոգևորականներին հայր սուրբ անվանելով ծեսում եւ քաղաքացիների դեմքին ոստիկանների կոշիկի հետ է լինում։ Սա իրական Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանությունը։ Ես մի անգամ էլ արձանագրեմ, ցանկացած թե բռնության դեպքի, թե համանման ցանկացած այլ դեպքի մենք նաև հրապարակային հայտարարությունների տեսքով ենք հանդես եկել, բնականաբար անթույլատրելի ենք համարել ցանկացած նման դեպք, բայց այստեղ պիտի կարևոր մի հանգամանք շեշտադրենք, նաև իրավական պետությունում կարևոր է, որպեսզի իրավասուն մարմինները նմանատիպ բոլոր գործերով պատշաճ քննություն իրականացնեն, որովհետև հակառակ պարագայում մեզանից յուրաքանչյուրը պարզապես մնալու է, հա, տարբեր հարցերի վերաբերյալ իր կարծիքին։ Եվ միայն իրավասուն մարմիններն են, որ կարող են հարցերի վերաբերյալ սպառիչ, այսպես ասած, հա, տալ իրենց լիազորություններին շրջանակներում պատասխաններ, եւ դրա հիման վրա մենք կարողանանք արդեն իրականացնել եզրահանգումներ։ Հիմա այս գործերով, քանի որ բոլորը իհարկե յուրաքանչյուրը իր տեսակետն է արտահայտում, նաեւ եղելության հետ կապված, ես շատ-շատ կարևորում եմ, որպեսզի պատշաճ քննություն ընթանա այս գործերով, եւ բնականաբար դա կարող է հանդիսանալ որպես իրավական եւ ժողովրդավարական պետության շատ կարևոր ցուցիչ։ Այսինքն ճիշտ ենք հասկանում այդ դեպքերը կապված ծեցի հետ եւ այլն ուսումնասիրում ենք։ Այո, մենք նաև այդ օրը ընդհանրապես տեղի ունեցածն էինք դատապարտել, ես ինքս շատ անկեղծ նաև պիտի լինեմ, այդ օրը զուգահեռաբար լորյում էի ինքս եւ աղետի գոտում քաղաքացիների հետ էի հանդիպում, ինքս էի այցեր իրականացնում եւ զուգահեռաբար նաև այս խնդիրներով էի զբաղվում եւ խնդիրների համակարգմամբ էի զբաղվում, մենք անմիջապես ենք հայտարարություն տարածել, դարձյալ անդրադառնալով այստեղ նաև հատուկ շեշտադրեմ, երբ մենք խոսում ենք անհամաչափ ուժի մասին, շատերը կարծում են, որ օրինակ
բռնության դեպքերի մասին չենք խոսում, բայց անհամաչափ ուժը հենց ինքը բռնությունն է ոչ համաչափ եղանակով գործադրված եւ այստեղ եւս այդ process-ների շրջանակներում խնդիրների վերաբերյալ խոսել ենք եւ հիմա հարցերը ուսումնասիրում ենք, բայց մեր մանդատը թույլ չի տալիս մեզ գործի քննություն, հա, իրականացնել, օրինակ գնալ, չգիտեմ, քնչական տարբեր գործողություններ իրականացնել, հարցաքննություն իրականացնել եւ այլն, որպեսզի կարողանանք այսպես պարզել, թե դեպքը ինչպես է տեղի ունեցել, ում հետ, որ դեպքում եւ այլն, մենք մեզ վերաբերելի մանդատի շրջանակներում հատկապես այս դեպքերով հետեւողական ենք լինում, որովհետեւ նաեւ մի կարևոր հրապարակային արձանագրում կուզենամ իրականացնել, ես ինքս իրավապահ մարմիններին չափազանց շատ եմ հաղորդումներ ուղարկում, այսինքն բոլոր այս դեպքերը, որ տեսնում եք, դրանք իմ կողմից գրավոր եղանակով անմիջապես ուղարկվում են իրավապահ մարմիններին քննություն իրականացնելու համար, թե այս դեպքերով, թե ենթադրյալ խոշտանգումների կամ վատ վերաբերմունքի դեպքերով։ Ես կարծում եմ նույնիսկ գրեթե չկա մի դեպք, որը հանրային հնչեղություն է ստացել, այսինքն մենք որևէ կերպ դրա մասին տեղեկացվել ենք եւ ընդհանրապես չենք դիմել իրավապահ մարմիններին, այսինքն չունենք նմանատիպ դեպքեր։ Պետք է Մանասյան այսօրվա դեպքերին հետին թվով այսպես ժամանակով նայելով, ձեր կողմից ավելի ճիշտ չէ լինել ընդառաջ գնալ այս շարժման մասնակիցներին, ինչու եմ ասում, որտեղ դրանով նաեւ կհաստատվեր ապրանքապատվեր այն, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ըստեղության քաղաքացիների շահերի պաշտպանությունը իրականացնում, քան օրինակ ձեր գրասենյակի մոտ բնդում կար, որ դու գլխավոր դատախազի ընկերն եք եւ չեք կարող այսպես աշահա խնդիր լինել։ Այս բնդումների ֆոնին ճիշտ չէ լինի, որ դուք այսպես ընդառաջ գնաք, տարբերվելով օրինակ մյուս պետական կառույցների, քնչական կոմիտե, արտգործնախարարություն, որտեղ ինստիտուտ մարդու իրավունքների գրասենյակի, այդպես ավելի ճիշտ չէ լինի, նաեւ գրասենյակի հեղինակությունը, ձեր նաեւ հեղինակությունը կարող է բարձրանալ հանգստանը, որտեղ ի տարբերություն մյուս պետական գերատեսչությունների դուք ամեն դեպքում գրասենյակ եք, որը զբաղվում է այսպես մարդկանց իրավունքներով, քաղաքացիների, ոչ թե պետական ինստիտուտներով։ Նախ կարծում եմ, որ անկախությունը, պրոֆեսիոնալիզմը հատուկ այսպես ցույց դնելու կարիք երբևէ չկա, դա մոտավորապես նույն բանն է, ինչպես ես օրինակ հիմա փորձեմ ապացուցել ձեզ, որ այս պահին ես կարմիր բաճկոնով չեմ ձեր դիմաց կանգնած, եւ կարծում եմ պարզապես պետք է լինել անկախ, պրոֆեսիոնալ, մարդկային եւ պահպանել էթիկայի սկզբունքները, միանգամից ասեմ, որ դրանք այս ամենը իմ համար առաջնահերթ է, նաեւ հատուկ շեշտեմ, որ տարբեր իրադարձություններ են եղել եւ այլն, տեսել եք, ես երբեք անկախ ամեն ինչից ինձ թույլ չեմ տվել օրինակ պատասխանել բամբասանքներին, ինքս հանդես գալ տարբեր բամբասանքներով մարդկանց հետ կապված, որովհետև դա իմ սկզբունքներին եւ արժեքներին դեմ է, այդ թվում մասնագիտական էթիկայի տեսանկյունից։ Ես կարծում եմ, որ մենք փորձում ենք հնարավորինս տեսանելի լինել կամ ավելի ճիշտ թափանցիկ աշխատել, որովհետև թե ինձ հետ, թե լրատվամիջոցները, թե քաղաքացիները, ես անձամբ եմ քաղաքացիների մոտ գնում, ես անձամբ եմ գնում շատ դեպքերում պարզապես տարբեր համասերով եմ շրջում, ամենահեռավոր բնակավայրերն եմ գնում, այսինքն իմ համար կներեք բայց քաղաքական գործընթացները հետեւյալը դարձյալ ասեմ, հա, քաղաքական գործընթացների տեսանկյունից մարդու իրավունքների պաշտպանը չի կարող քաղաքական գործընթացներին ներգրավվել քաղաքական գործունեության չափանիշներով։ Հիմա մենք դրանով զբաղվում ենք, հիմա ես պարզապես հասնում եմ արդեն դրան, մենք փորձում ենք պահպանել այն նույն սկզբունքները եւ մեթոդաբանությունը, որ բոլոր քաղաքացիների պարագայում մենք պահպանում ենք եւ օբյեկտիվորեն դա պահպանում ենք։ Կարծում եմ, որ շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք նպաստել նաեւ մարդու իրավունքների պատշաճ երկխոսության մշակույթին, որովհետեւ ցավոք հիմա Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների դիալոգ ընդհանրապես գոյություն չունի, որովհետեւ բոլոր երևույթները, նույնիսկ եթե դրանք մարդու իրավունքների հետ են կապված, ծայրը հեղացվում են, բայց երբ որ այդ դիալոգը չկա, հաստատի ստացվում է, որ օբյեկտիվորեն մարդու իրավունքների խնդիրները չեն էլ լուծվում, որովհետև ծայրահեղացման պարագայում այդ խնդիրները լուծումներ չեն ստանում, եւ որպեսզի շատ ինքս չերկարացնեմ, պարզապես նշեմ, որ ինչպես ցանկացած քաղաքացու եմ ես պատրաստ, այո, հանդիպել, ընդունել, լսել իրենց խնդիրները, լրատվամիջոցների հետ եմ մշտապես պատրաստ թե համագործակցել, թե նաեւ հարցերին պատասխանել, շփում ունենալ, եւ թե նաեւ պատրաստ եմ այս քաղաքական գործընթացների ներկայացուցիչների
ընկերներին լսել, բնականաբար մենք եւս, հա, այդպես փորձում ենք հասկանալ խնդիրները, ինքներս մոնիթորինգ ենք իրականացնում, բացի նաեւ այն դեպքերից, երբ մեզ են դիմում, եւ փորձում ենք հնարավորինս հասցեավորել այդ ամենը, բայց այդ ամենը կարող է ռեալ լինել, երբ որ բոլորս միասին համագործակցենք մարդու իրավունքները պաշտպանելու նպատակի համար, քանի որ այդ նպատակն է իմ վերջնանպատակը նաեւ։